Արայիկ Հարությունյանը դիմել է թալիշներին ու լեզգիներին։ Պատրաստ ենք նպաստել ձեր անկախության ձեռքբերմանը։ Պաշտպանության բանակը չի հարվածելու թալիշստանում և լեզգիստանում տեղակայված թշնամու ռազմական օբյեկտներին, հայտարարել է Արցախի նախագահը։ Հրապարակվել է տեսանյութ, որտեղ թշնամին փախչում է մատաղիսի մատույցներից։ Ստեփանակերտը նորից հրետագոծվում է թշնամու հարվածների հետևանքով Ստեփանակերտում և Շուշիում կան քաղաքացիական զոհեր, տեղեկացրել է Արցախի նախագահի մամուլի քարտուղարը։ Ադրբեջանի և Թուրքիայի պաշտոնյաների Թվիթերի էջերը իրար հերթ չտալով հիմա էլ տոնում են Ջաբրայիլի ազատագրումը, ինչը հերթական կեղծիքն է, պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար։ Պաշտպանության բանակը հայտնել է, որ մարտական գործողությունները շարունակվում են Արցախա-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով, առավել համառ մարտեր են ընթանում հյուսիսային և հարավային ուղություններում։ Հակառակորդն անընդհատ ձեռնարկում է հարձակման փորձեր, որոնք մատնվում են անհաջողության։ Գորիս-Լաչին ճանապարհը բնականոն աշխատում է, ապա տեղեկություն մի տարածեք, գրել է Արծրուն Հովանիսյանը։ Հրապարակվել է հերթական տեսանյութը, որտեղ երևում է, թե ինչպես են ոչնչացվում թշնամու հենակետերն ու տեխնիկան։ Ժամը 12-ին պաշտպանության բանակի ստորաբաժանումները հարավային ուղությամբ խփել են թշնամու 3 օդանավ, 2 տանկ, տեղեկացրել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը։ Գյանջայի ռազմական օդանավակայանը հոդս ցնդեց, հայկական զինուժը հարվածել է Գանձակի ռազմական օդանավակայանին, գրել է Արցախի նախագահի մամուլի քարտուղարը։ Ադրբեջանի ահաբեկչական բանակը շարունակում է թիրախ դարձնել բնակչությանը, կիրառելով պոլոնեզ և սմերջ համակարգեր։ Ադրբեջանի զինվորական օբյեկտները այսուհետև դարձան պաշտպանության բանակի թիրախներ, հայտարարել է Արցախի նախագահը։ Եթե թշնամին համապատասխան հետևություն չանի, մենք շարունակելու ենք համաչափ ու հուշկու հարվածները կազմալուծելով և կազմականդելով թշնամու բանակը և թիկունքը։ Այս պահին հանձնարարել եմ դադարեցնել կրակը քաղաքացիական բնակչությանը վնասելուց խուսափելու համար, հայտարարել է Արցախի նախագահը։ Արայիկ Հարությունյանի հրամանագրով ևս 5 հոգի արժանացել է Արցախի հերոսի կոչմանը, նրանցից մեկը հետմահու։ Ուզում եմ փառքով նշել, որ բանակ ամբողջությամբ կատարում է իր առջև դրված խնդիրը, հրամանատարից գեներալ Հարությունյանից մինչև շարքային զինվոր, որը գտնում է առաջնագծում, փայլուն կատարում է, և ուզում եմ հպարտությամբ ասել, որ իրականում ունենք աշխարհի ամենապրոֆեսիոնալ բանակը։ Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ տիպի կրակ չի արձակվում Ադրբեջանի ուղղությամբ, հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի տարածք որևիցե հեռահար հետակոծություն կամ հրթիռների օգտագործում չի իրականացվել դեռևս։ Աշխարհի երկրների խորհրդարաններին կոչ են կանում ճանաչել Արցախի անկախությունը որպես խաղաղ բնակչության դեմ ծանր հանցագործությունները կասեցնելու միջոց, հայտարարել է Արցախի ազգային ժողովի նախագահը։ Ադրբեջանում միլիարդավոր դոլարների հասնող արևմտյան նախագծերը, ենթակառուցվածքները, գազամուղներն ու նավթամուղները, որպես տարածաշրջանի անվտանգության երաշխավոր, պետք է այլևս առնվեն հայկական զինված ուժերի նշանառության տակ, քանի որ դրանցից ստացվող նյութական միջոցները հասույթը Բաքվի իշխանությունը օգտագործում է տարածաշրջանում ահաբեկության տարածման նպատակով։ Սա այլևս հրատապ կարևորության հարց է, գրել է ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Ալիևի օգնական Հիքմետ Հաջիևի հրապարակած լուսանկարը ևս մեկ անգամ հաստատում է Թուրքիայի ռազմական ներկայությունը Հայաստանի և Արցախի դեմ պատերազմում, գրել է Սամվել Ֆարմանյանը։ Թշնամուց արգրաված զենք զինամթերքի մի փոքր մասը պաշտպանության բանակը հրապարակել է լուսանկարներ։ Վիրավոր զինվորների չատերն արդեն առողջացել են և շուտով կվերադառնան ծառայության, հայտնել է պաշտպանության նախարարությունը։ Գիշերը ժամը 10-ի դրությամբ ոչնչացվել է թշնամու 123 անոթաչու, 14 ուղաթիր, 355 զրահատեխնիկա, 14 օդանավ, 4 մերջ, թշնամին ունի 2745 զոհ, հայտնել է պաշտպանության նախարարությունը։ Պաշտոնական տվյալով թշնամու դեմ մարտերի ընթացքում զոհվել է 209 զինծառայող։ Մամվել Գրիգորյանը միանալով Արցախի նախագահի ու ժողովրդի կոչին դիմել է բոլոր կամավորներին։ Այլևս ժամն է մեկնելու առաջին գից, բոլորս իզեն մղելու մեր Սուրբ Պատերազմը։ Ես անձամբ ոտքի եմ կանգնած այս պահին, ինձ հետ պատրաստ կամավորներով շարժվելու դեպի Արցախ, գրել է Մամվել Գրիգորյանը։ Արգենտինայի հայերը բազմամարդ ցույց են արել Բուենոս Այրեսում Թուրքիայի և Ադրբեջանի դեսպանատների դիմաց։ Լոս Անջելեսի հայերը փակել են Հոլիվուդի մի քանի փողոց ընդդեմ թուրք-ադրբեջանական ագրեսիայի։
Համոզված ենք, որ այս մարտական գործողություններին թուրքական անօթաչունները, հարվածային անօթաչունները կառավարում է հենց Թուրքիան, ասել է արտաքին գործերի նախարարի տեղակալը Ուկրաինա 24-ին տված հարցազրույցի ժամանակ։ Իսվեստիայի թղթակիցը կոնտուզիա է ստացել Ստեփանակերտի հրետակոծության ժամանակ։ Կիպրոսի արքեպիսկոպոս Խրիզոստոմոս II-ը նամակ է ուղղել ամենայն հայոց կաթողիկոսին, խոր վշտակցություն հայտնելով տարածաշրջանում մարդկային կյանքերի ողբերգական կորստի կապակցությամբ. «Մենք կդիմենք մեր կառավարությանը անհապաղ դիվանագիտական ջանքեր ձեռնարկելու հորդորով»։ Վրաստանի փոխարտգործնախարարը հերքել է երկրի տարածքով Ադրբեջան զինտեխնիկա տեղափոխելու լուրը։ Անգելա Մերկելը սատարել է Լեռնային Ղարաբաղի հարցի առնչությամբ Թրամփի, Պուտինի և Մակրոնի համատեղ հայտարարությունը։ Ռուսաստանը իր խաղաղապահներին կարող է տեղակայել Լեռնային Ղարաբաղում միայն Ադրբեջանի և Հայաստանի համաձայնությամբ, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Պեսկովը։ Իսրայելական Jerusalem Post պարբերականը ներկայացրել է, թե ինչպես է Ադրբեջանը Արցախում կիրառում իսրայելական լորահրթիռ, ինչի հետևանքով ավերվել է կամուրջը։